Ողջույն բոլորին, ժողովուրդ ջան։ Այստեղ օրը սկսվել է լվացքով, լվացքը բաժանել եմ գունավորների եւ սպիտակների, անմիջապես ինձ հետո նաեւ սպիտակները կլվանամ։ Ճտերից կերակրել եմ, так что օրը կարող ենք համարել սկսված։ Միայն թե մեր պապան դեռ քնած է, քանի որ այսօր շաբաթ է, իր միակ ազատորն է, թողնում են քնենքան, ինչքան ցանկանում է։ Խորեն արթնացել է, սուրճը դրել եմ, խոհանոցը փորձում աշկի գալ, իսկ ես գնում եմ դիմահարդարվելու։ Ես լվացվեցի, ինձ համար դրել եմ տաք շոկոլադ եւ եկել եմ արդեն քսվել դզվելու։ Խորենի խնդրեմ վերևի իմ արկղից հանի բյութի բլենդերս նոր։ Նկատի ունեմ սպոնժիկը, որով դիմահարդարվում եմ, որովհետև նախորդը դավը կծել է ու օկել ու աղտնեմ գցել, որ ճիշտ ասեմ արդեն թափելու ժամանակներ էսպես թե այնպես, так что նորը հանում ենք։ Պաչել դրեցի, դեմքս խոնավեցրեցի ձեռքի հետ, այս սպոնժիկը ինձ հենց Ամերիկայից են ուղարկել, իմ հետևորդներից մեկը կարծեմ Մարիանան, թե Գերմանիայի Մարիանան, թե Ամերիկայի Մարիանան, մի խոսքով երկու Մարիանաներից մեկը ինձ ուղարկել էր, թե ուրիշ մարդ էր, մամա ջան, փոխինում եմ սխալ ասեմ հանկարծ, մի խոսքով եթե դուք հիշեցիք, որ դուք եք ես ինձ ուղարկել, ով որ հիշեց գրեք կոմենտներում, հիմա նա վերջապես հերթը եկել է իրան, так что բացում ենք տեսքից, որ լավ լավ գիտեմ, գնամ լվամ ու կամ տպտպացնեմ։ Ես արդեն քսեցի, պետք է ասեմ, որ բավականին դուր է եկավ ես սպոնժիկը կամ սպունգը, ոնց որ թե լավ է տարածում ջանը, ջանը, այս պային դեմքիս ֆիլտր չկա երեխեք ջան, так что տեսնում եք այն ինչ կա իրականում, ոնց է ծածկում, ինչ անում, էյ դու ինձ խանգարում ես փուճուր, մի հատ անջատեմ քսեմ գամ։ Ես իրականում դիմահարդարվեցի, վերջացրեցի ինստագրամյան ու օնլայն շոփերից մեկից, ինձ համար այսպիսի վզնոց էի պատվիրել, որը առաքեցին քիչ առաջ մեր տուն, իրենց կողմից էլ ականջող էին ինձ նվիրել եւ շոկոլադ էին ուղարկել, ինչպես նաեւ արծաթը փայլացնելու համար կտոր, ինչը եւս շատ հաճելի անակնկալ էր։ Մի խոսքով իրենց էջն էլ ներկայացրեցի ինստագրամում, Տիկտոկի համար դիմահարդարման վիդեոս վերջացրեցի, լվացք ունեմ, փռում ենք լվացքը, հագնում ու պատրաստվում ենք եւ գնում ենք մեր տատիկ Պապիկենց տուն։ Այսօր բոլորով հավաքվում ենք Հոյնի քույրի ընտանիքով, Հոյնի եղբայրը, Սուսիկենք, մի խոսքով, ընտանեկան ժողով։ Հիմա մի հատ նայեք այս համովին, կակույտ գրաչավտիկ։ Ջանա, լվայիս մի համովին, պատրաստ ենք արդեն, հեսա դուրս ենք գալիս։ Դա երրորդ համովը։ Այս էլ երրորդ համովը։ Ես կրասավչիկ չեմ։ Դու ամենակրասավչիկն ես։ Մասամնա պրասիոս։ Դա, դա, թե չէ հետ չէ ասի։ Այս բանանին քեզ քանի չի կորցրել։ Գնացինք։ Մենք իջնում ենք, դուրս ենք եկել արդեն։ Գնա բալես։ Այս կապույտ կուրտկաս հակա, որովհետև այն մեկով մի տեսակ տեսքս բաբշե են չեր, էլի այդ որ սառոչկա հակս վրայից են, մի տեսակ չխչխմած տեսք է, իսկ սենց ավելի ադեկվատ է տեսքս։ Так что գնացինք, let's go. Տավուլիկ առայժմ քայլում է, ինչի կապակցությամբ, Արտաշես թաթիկը դուր բալես, կարող ավտոկը, let's go, let's go. Ես սև սապոգներով եմ հակել ու սև պլոտնի կալգոտկայով։ Պահիտակ ուզում ասի գրկեք, հետո ջոգմա, որ գրկող չկա, սես թենենց ու համակերպում է, չո մարդա շատ է ասոր, հա? Ստիմենյատա, ո, վրես, որ ասա, որ տաքա փետրվարի համար։ Դե հա, տաքա։ Ոնց որ մարդ է լինի։ Հա, դե սա մարդն է էլի գալիս, հա։ Երեք օրից 4 գարուն է, 4 օրից գարուն է, 4 օր։ Հասանք տատիկենց բակ, ճտերիս հետ, ուրախ ես, վայ, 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 կրկնում է աղբոր արարքները, ուտեմ ես ձեզ,
տատիկենց տանն եք արդեն, ինքը միանգամից հավաքեց բոլոր խաղալիքները իր ասիելի և անցավ գործի, ժամանակը զուր չի կորցնում կարճ ասաց, հա դավուլ, չէ, ըտեղ հաց է դրել տատիկը, դավի ամենասիրելի պահը իհարկե դաշնամուրն է, այսօր հլը մի քիչ ուշ եկավ, սովորաբար հենց հացնում ենք տեղ, միանգամից գալիս է դաշնամուրի մոտ, բաց է, բաց է, դե նստի նվագի տեսնեմ, նստի նվագի, օնո, հացը վերցնեմ, ես իմ եմ քեզ ուտեմ, դու չմիացնեմ, չէ, չի դիդի, մենք էստեղ, սեղան ենք պատրաստում, որպիսի նստենք, Արտաշեսը մույլ տանայում, տավ իրակ քրոջ հետ ախաղում, մի խոսքով, այսպիսի ընտանեկան վիճակներ, նենց հավեսա, որ դավ իրակ քուրիկի հետ խաղում, ու ես ազատը գնաս պրում եթե սիպես կաղում իմ համար ֆրտրան, արդեն գնում ենք հացի գուտելու, էլի չեմ նկարում ընտանեկան կադրեր, որպիսի ավելի լիցքաթափված լինենք, բայց դուք իմացեք էլի գնում ենք հաց ուտելու, արևի լույսի տակ ճոտը շատ վառ է, Դիմահարդարում ես, բայց եկամ այդպես վառ չի, լույսնա այդպես ցույց տալիս. Ուրեմ դավ է շորիկ առաջ վրվրում է, այս իրա հորաքրոչ մանկության շորն է եղել, ձերքից բաց չիթողում առաջ վրվրում է, սիրուն շորիկ է, էրեխեք ջան, մենք արդեն մեր տանն ենք, քիչ առաջ եկանք, համաններն էի մի քանի հատիկ ընդհամեն է լվացի, ճուտիկներից պատրաստեցի, գիշանոցները հակամ պապայի հետ գնացին, պարկեցին քնելու, հաճելի հոգնածությունը վրաս իջած, և միակ բանը, որ ցանկանում եմ, արագ մոնտաժաներն ա ու արդեն երեկոս վայելելը, ուշ երեկոս ես կասի գիշերս, մի խոսքով երեխեք ջան, այդպես, Դիմահարդարումս դեռ չեմ մաքրել, բայց անպայման ուզում եմ հնարավորինս շուտ մաքրել, դու գիտեք ես Դիմահարդարման մեջ իսկ ամբորդի չեմ զգում, ուպս, եկեք եսպես կնեմ մի քիչ խոսենք, մի խոսքով շատ լավ որ ունեցանք, շատ լավ որ, ընտանեկան մտնոլորտը միշտ սիրված է, միշտ հաճելի է, միշտ ցանկալի, սուսիկս համոն բաներ էր սարքել, երեխեքը մի լավ խաղացին, մի խոսքով, պապիկը դաշնամուր էր նվագում, լրիվ, էլ գրքերի ընտանեկան վիճակներից էլի, մենակ թե հազուս մի քիչ սրվել այսօր, անպայման գիշերը քնելուց առաջ դոշաբը կխմեմ, այսօր որ դուրս էին գալիս բան, այդ արագ-արագ ռիթմի մեջ մի փոքր քրտնեցի ու հազը սկսեց սրվել դրանից, բայց դոշաբը ինձ փրկում ամեն անգամ, այս անգամ էլ կփրկի, կարծում եմ, եթե կանոնավոր խմեմ, մի խոսքով, ճիշտը ասեմ, այն ավելի բիխայինը, որ բացեցի, այդքան չհավանեցի, որովհետև ահավորի ժոգա էր գցում ու մի անգամ ընդամենը խմեցի, դրա համար էֆեկտ էլ չզգացի, որ հավանեմ չհավանեմ, բայց խորեն նա էդ էլ ակտիվ խմում, որտեղ օգտակար հատկությունների մասին է կարդացը, թե ինչքան բանի համար, դե ավելի բիխան բոլորս գիտեք, որ շատ ու շատ բաների համար է օգտակար, դե համար ինքն էլ ավելի բիխայի գծով է, տաքստո, նի պրապադյոտ է, Մարինան դեռ չեք բացել, Մարինան թող զապաս մնա այդպես, անելու բան չունեմ, չէ ուզում եմ հիշեմ, կարծա ոչ բան չունեմ անելու, այս անգամվա ազատորն էլ էսպես անցավ, խորենը, որ մենակ ես մի օրը ունի ասատ, ոնց որ բոլորս իրան ենք նայում, որտև մնացած օրերը ոչ մի բան չես կարողանում պլանավորել, որտև չգիտեմ, նախ սուսիկենց մոտ էլ աշխատանքային օր, բացի հետ խորենը մինչև ասենք դիմա 10-11 դասա ունենում օնլայն, դրա համար չի լինում էլի հանդիպել, ինչ-որ տեղ գնալ, մենակ էլ գիտեք, ես չեմ կարում երկու երեխայի հետ մենակ, երիկամներից ոտք ես պատճառով, հազար անգամ ասել եմ, բայց մինչև այն մեկ-մեկ կոմենտներ են գրում մեղադրական, որ այն օր մեկը գրել էր, որ գրեցի, որ դրից դուրս գալ եմ ուզում, բան բայրխետ չի ուզում, էլի է ցենց հեգնական այդ ինտոնացիայով տիպը, բայց գիտեք ինչ, մի հատ շատ ոսկե կանոն կա, որին ես դեռ չեմ հասել, բայց ցգտում եմ, ասում եմ, երբ որ դու արդարանում ես,
ավտոմատ դիմացին է մտածում, որ դու մեղավոր ես։ Եթե ինչ-որ մեկը ուզում է քեզ մեղավորի աթոռին տեսնել, 100 արգումենտ բեր, 1000 փաստարկ, եւ նա ինքը վերջում պատտվելու ասի, որ դու մեղավոր ես, որտեղ այդ մարդու նպատակը այդ պահին դա է։ Դրա համար ով կհասկանա, կհասկանա մեկ անգամից, ով էլ չի հասկանա, այն որ ասում հասկացողին մեկ ասա, չհասկացողին 1000-ում եք, մեկը ինքը իրանը կասի։ Դրա համար բացատրություններ տալու մոլուցքից պետք է ազատվել։ Ամեն դեպքում ես ամեն ինչ կանեմ, որ ազատվեմ, չնայած ինքը շատ բարդ ու արմատացած խնդիր է, ու շատ շատերս ունենք այդ խնդիրը, եթե դաժե չենք նկատում, կամ ես ցոմա, որ մենք չենք արդարանում ոչ մեկի առաջ, գրեթե չկա այնպիսի մարդ, որը չարդարանա, որովհետև հատկապես մեր հասարակության մեջ մեղադրողները շատ են, քննադատողները շատ են, իրենց կարծիքը վզին փաթաթել ցանկացողները շատ են։ Տեսեք, ես տարական բան խոսում եմ, չէ՞, պարզապես խոսում եմ։ Ամեն մարդ ունի իր լեքսիկոնը, իր բառապաշարը, բառընտրանին, եւ անդադար ստանում եմ նմանատիպ կոմենտներ։ Պիչինյուշկա մի ասա, ասա պեչենի, ռուսերեն մի խոսա, խոսա հայերեն, ուտի-կուտի մի արա, այս ինչ ասա, երեխաների ձագուկն էլ մի ասա, սիրուն չի նայվում, այս ինչը սենց հարա սիրուն ա, այն ինչը նենց քսի սիրուն ա, դունը այսպես, այսինքն անթադ մարդիկ փորձում են իրենց պատկերացրած ճիշտը ու իրենց պատկերացրած գեղեցիկը թելադրել դիմացինին։ Հետո նեղանում են, եթե դիմացինը չի ցանկանում այդ թելադրածը վերցնել, հասկանում եք, բայց այստեղ նեղանալու փոխարեն պիտի մի ճիշտ հետևություն անել։ Ոչ ոք պարտավոր չէ ապրել ձեր կանոններով, ձեր ցանկացածով, ձեր պատկերացրածով։ Ձեր պատկերացրածը կարող է կիրառել միայն ձեր եւ այն մարդկանց վրա, ովքեր ուզում են ապրել ձեզպես, ձեր կանոններով։ Իսկ մնացած մարդկանցից պահանջել այն, ինչ ձեզ է հաճելի, դա ուղղակի միամտություն է։ Ու եթե վերցնենք YouTube հարթակը, ահռելի ընտրանիկա բլոգերների, ահռելի, ամեն ճաշակի, ամեն տեսակի, Հայաստանում այդքան չէ պարզ, այնքան Ռուսաստանում կամ արտերկրներում, հա, Եվրոպայում, բայց այստեղ էլ ունեն բլոգերներ, եւ արդեն դուք պիտի հասկանաք, ով ա ձեզ հաճելի, ով չէ։ Եթե որևէ բլոգեր ձեզ հաճելի չի, խելացի որոշում, ուղղակի իրան դադարում եք նայել եւ անցնում եք ուրիշին, ոչ թե փորձում եք իրեն հարմարեցնել ձեզ, որովհետեւ դուք պիտի հասկանաք, որ բլոգերը մեկն է, իսկ դուք շատ-շատ եք, եւ եթե այդ շատ-շատից յուրաքանչյուրը ցանկանա բլոգերին դարձնել իրեն հարմար ու իր ցանկացածով, այդ բլոգերը ուղղակի հոգեբուժարանում մի հատ պալատա պիտի վերցնի, գնա այնտեղ ապրի, արդեն գժված։ Так что իսկո պարզ եմ ասում, ինչ որ ասում եմ, ու արդարացի եմ ասում, ինչ որ ասում եմ։ Վերջ երեխեքս, ոտքերս էլ չեմ զգում, պաչիկներ եմ անում բոլորին, լավ եղեք, սիրով եղեք, կհանդիպենք հաջորդ վլոգներում, ընդմիշտ ձեր, Աննա TV։